հեռուստապոկնության մեքենաները պատերազմի հետևանքով վնասվածքներ ստացածներին տեղափոխում են Գազայ Ալ-Շիֆա հիվանդանոց։ Վիրավոր մարդիկ զբաղեցնում են հիվանդանոցի բոլոր բաժինները, ոմանց տեղավորում են միջանցքներում և հատակին։ Մանկաբուժական բաժինը նույնպես ծանրաբեռնված է վնասվածքներ ստացած բազմաթիվ երեխաների ներհոսքի պատճառով։ Այս աղջնակը վնասվածքները ստացել արկաբեկորներից։ Նրա մայր Օմ Սուհայիր Խալիֆան ասում է, որ իր ևս մեկ դուստրը և երկու որդիները ծանր վիճակում գտնվում են վերակենդանացման բաժանմունքում։ Մենք անհանգիստ ենք ամբողջ գիշեր, հանկարծակի զգացինք, թե կարծես ինչ-որ բան ընկավ մեր տան վրա, հետո տեսանք, որ տունը ծխով է լցվում, ասում է նա։ Ուսանողուհի Ռագդա Սամուրը հակամարտության սկզբից որպես կամավորական բուժքույր է աշխատում։ Այլոց նման, նրա աշխատանքային օրը տևում է 16 ժամ։ Դեպքերի հիմնական մասը կազմում են գլխի և գլխուղեղի վնասվածքները, ստիպված ենք լինում հեռացնել վնասված վերջույթները։ Կան նաև մահացու դեպքեր, շատ դժվար է նայել վիրավորներին, ասում է նա։ Վնասվածքներ ստացածներից ոմանք շուտ են տուն ուղարկվում, քանի որ ըստ մանկաբույժ Բեյզել Բեյքերի հիվանդանոցներում տեղերի, նյութերի և անձնակազմի խիստ պակաս կա։ Դա սակայն ամենադժվարը չէ, ամենից դժվարը հոգեբանական բեռն է, քանի որ մենք տեսնում ենք այնպիսի վնասվածքներ ստացած երեխաներին և նորածիններին, որոնց հետևանքով նրանք հաշմանդամ են մնալու մինչև կյանքի վերջ, ասում է նա։ ՄԱԿ-ի համաձայն, Գազայում գտնվող հիվանդանոցների 1/3-ը վնասված է, հակամարտության ընթացքում զոհվել է 1 տասնյակից ավելի առողջապահական ոլորտի աշխատող։ Մարդասիրական օգնություն տրամադրող կազմակերպությունները փաստում են, որ պատերազմի հետևանքով Գազայի բժշկական համակարգը դեռևս շատ երկար ժամանակ կունենա արտաքին օգնության կարիքը։ Արմեն Հովանեսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։